Ձեզ համար Երևանի քաղաքապետի պաշտոնը քաղաքական պաշտոն է, թե Երևանի կառավարչի մենեջերի պաշտոն է, այստեղ երկու փուլ ենք բերել՝ հուլիսի 2023 թվականին եւ ապրիլ 2020-ին, ու հուլիսը որ անշվում եմ, հուլիս օգոստոս, այս որ իրականացվել է։ Եվ այսպես վերջի փուլի տվյալներով 48.5%-ը կարծում որ դա Երևանի կառավարչի պաշտոն է, 41.5%-ը նշում է, որ դա քաղաքական պաշտոն է, եւ դժվարացել է պատասխանել այս հարցին 10%-ը, թե տեսնում եք նախորդ փուլի հետ որոշակի նվազում կա Երևանի կառավարչի եւ քաղաքական պաշտոնի մեջ, տեղերը մի փոքր փոփոխվել են, իրանք չեն մեկը մյուսին չի անձել, բայց որոշակի աճ կա քաղաքական պաշտոնը, որտեղ ես կարծում եմ այս վերջի քննարկումները, թե ով է ընդդիմադիր, ով է ընդդիմադիր չէ, քննարկումները բերում են նրան, որ սա ավելի շատ քաղաքականացում է, քան թե Երևանի կառավարչի, բայց ամեն դեպքում ընկալումը որպես Երևանի կառավարչի, դա ավելի մեծ ցուցանիշ է կազմում։ Ըստ ձեզ, սեպտեմբերի 17-ին Երևանի ավականու ընտրությունները կլինեն արդար, միանշանակ այո պատասխանը 16.1%-ը, ավելի շուտ այո նշել է 28.9%-ը, ավելի շուտ ոչ նշել է 19.5%-ը և միանշանակ ոչ է նշել 32.1%-ը, դժվարացել է այս հարցին պատասխանել 3.3%-ը, ամեն դեպքում դժվարացել է պատասխանել, դա ես հասկաց կա որոշակի հա կլինեն արդատեղը։ Եթե մենք բացական տիրույթում պատասխանները գումարենք, կստացի, որ շուտ շուտ 52-55%, դա ես ոզի տարկենք, տոկոսը չեն վստահում արդար ընտրությունների անցկացմանը, ինչը շատ կարևոր խնդիր է, որ քանի որ կա թերահավատություն եւ մասնակից կուսակցությունները, պետք է ավելի շատ պատրաստ լինեն վերահսկել ընտրությունների պրոցեսը, եւ նաեւ կազմակերպիչները պետք է որոշակի աշխատանքներ տանեն, որպեսզի մեր քաղաքացիները վստահ լինեն, որ ընտրությունները հաստատ են արդար, թափանցիկ եւ ելի շուտ անուններ տալի հայ ընտրությունների ազատ